Այսօր ուսումնասիրելու ենք հարավային ցիկլոնների ազդեցությունը Հայաստանի եղանակակլիմական պայմանների ձևավորման վրա, եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Օթերևութաբանական այս երևույթը հանդիսանում է Հայաստանի եղանակային պայմանների վրա էական ազդեցություն ունեցող գործոններից մեկը։ Հայաստանի տարածքում դիտվող վտանգավոր օթերևութաբանական երևույթների հորթարատ անձրևներ, կարկուտ, ամպրոպներ, ուժեղ քամիներ, ուժեղ ձյուն և բուկ մի մասը պայմանավորված են նաև այս ցիկլոնի Հայաստանի տարած ներթափանցման հետ։ Հարավային ցիկլոնը Հայաստանի տարած ներթափանցում է տարեկան միջինը 7 անգամ, առավելագույնը դիտվել է 1988 թվականին 18 անգամ։ Լինում են տարիներ, երբ այս ցիկլոնի ազդեցությունը մեր տարածաշրջանում ընդհանրապես չի նկատվում։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ հարավային ցիկլոնը իր օթերևութաբանական բնութագրիչներով տարբերվում է Հայաստանի տարածաշարժվող բոլոր ցիկլոններից։ Նախ անպամածության գոտին ամբողջությամբ բաղկացած է լինում կամ կույտաանձրևային կամ շերտաանձրևային ամպերից, որոնցից տեղում են հորթարատ տեղումներ։ Ցիկլոնի առաջնային և թիկունքային մասում ջերմաշնանային տարբերությունները լինում են շատ փոքր, տեղաշարժվում և զարգանում է բավականին մեծ արագությամբ 60-ից 70 կմ/ժ։ Ցիկլոնը առաջանալով անապատային շրջանների վրա իր հետ Հայաստանի տարածք է բերում խոնավության զգալի պաշարներ։ Այս երևույթը բացատրվում է նրանով, որ սույն շրջանների վրա գտնվող օդային զանգվածը ունենում է բավականին մեծ բացարձակ խոնավություն, որը տեղաշարժվելով ավելի սառը լեռնային շրջաններ ջերմային և լեռնագրական էֆեկտների ազդեցությամբ առաջացնում է առատ տեղումներ։ Ցիկլոնն առաջանում է Սիրիայի կամ Իրաքի հյուսիսային մասում և անմիջապես հարավից տեղաշարժվում է Հայաստանի տարածքի վրա։ Ցիկլոնի կենտրոնում ճնշումը տատանվում է 1000-ից 1500 միլիբարի սահմաներում, սակայն կարող է նվազել մինչև 990 միլիբար։ Վերլուծությունները ցույց տվեցին, որ հարավային ցիկլոնի մոտեցման ժամանակ Հայաստանում դիտվում է ջերմաշճանի բարձրացում միջինը 4-ից 7 աստիճան 24 ժամում, առանձին դեպքերում մինչև 8-ից 10 աստիճան 24 ժամում, ճնշման ակում 1.8 միլիբարից 3.8 միլիբար 3 ժամում, հարավ-արևելյան քամիների ուժ գնացում 17-ից 22 մետր վարկյան, առանձին դեպքերում 20-ից 25 մետր վարկյան։ Ջերմաշճանի ինտենսիվ բարձրացում է նկատվում հատկապես Արարատյան դաշտում և Սյունիքում 6-ից 7 աստիճան 24 ժամ, ամենակիչը Լոռիում և Գեղարքունիքում 4-ից 5 աստիճանով 24 ժամում։ Անպամածությունը լինում է բարձր շերտավոր և շերտակույտավոր և տատանվում է 3-ից 4 բալի սահմաններում։ Ցիկլոնի կենտրոնից 150-ից 200 կմ հեռավորության վրա հիմնականում կույտաանձրևային ամպերից Հայաստանում դիտվում են տեղումներ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ցիկլոնի առաջացումը ուղեկցվում է քամիների ուժ գնացմամբ, ինչի արդյունքում Հայաստանի տարած ցիկլոնը տեղափոխվում է անապատային փոշու մեծ զանգվածներ։ Փոշին տեղումն առաջացման ժամանակ հանդիսանում է որպես խտացման կորիզ, որի մեծ քանակության պայմաններով դիտվում են պղտոր տեղումներ։ Այս երևույթով է բացատրվում այն փաստը, որ հատկապես գարնանային ամիսներին Հայաստանի տարածքում դիտվում են այսպես կոչված ցեխային անձրևներ։ Առատ տեղումներով և անպամածության պայմանավորված Հայաստանում ցերեկը առավելագույն ջերմաշճանը առավելապես տարվա տաք ժամանակահատվածում նվազում է 5-ից 7 աստիճանով։ Տեղումները սկսվում են Սյունիքից և աստիճանաբար տարածվում են կենտրոնական և հյուսիսային շրջաններ։ Ձմռանը դիտվում է առաջյուն, բուկ, տարվատակեսին, հորթարատ անձրևներ, ամպրոպներ, առանձին ակտիվ պրոցեսների դեպքում նաև կարկուտ։ Տեղումների միջին քանակը Հայաստանում տատանվում է 3-ից 14 մմ 24 ժամում, սակայն առանձին դեպքերում այն կարող է հասնել 30-ից 40 մմ 24 ժամում։ Հարավային ցիկլոնի ելքի ժամանակ հատկապես առատ տեղումներ են նկատվում Արարատյան դաշտի նախալեռներում, Ապարան, Հրազդան, Ֆանտան հատվածներում 7-ից 10 մմ 24 ժամ։ Ըստ ամիսների, այս պրոցեսի ամենամեծ կրկնելիությունը դիտվում է ապրիլին, միջինը 2 դեպք։ Հունիս-սեպտեմբեր ամիսներին հարավային ցիկլոնի ելք Հայաստանի տարածք չի դիտվում։ Վերլուծելով հարավային ցիկլոնի 60 տարիների Հայաստանի տարած ներթափանցումների ընթացքը, եկել ենք այն եզրակացության, որ այս պրոցեսի մոտ նույնպես գոյություն ունեն ակտիվացման և թուլացման ցիկլեր։ Այսպիսին էր հարավային ցիկլոնի ազդեցությունը Հայաստանի եղանակակլիմական պայմանների ձևավորման վրա։ Կհանդիպենք։